Սասնա Ծռեր, Դ հատոր, Զ պատում, Դավթի կռիվը, վիպասաց Միսակ Հովհաննիսյան, գրառող Հարություն Ավչյան, 1939 թվական, Թալին, Շղարշիկ։ Մեծ Մհեր։ Մհերը եղերը ղարաբաղցի։ Ղարաբաղից գբառնը կիքը ըր համար խորոտիկ տեղ գտնը, գոլրտի կիքա Սասուն։ Սասնա սարեր գոլրտի աղբուրըմ կտեսնը, դաղբրի հետևից գերթը կտեսնը, ըտ ջուր գտվի գետու մեջ, ըլ չթվի գիտու հետ։ Գգդրի ըծ գետ կընցնը անդին ու գերթը։ Մհեր գսը, ըդը տեղ աղեկ տեղը, ըդը տեղ ես կապրիմ։ Ու ըդտեղ մնաց ըր գնգա հետ, պերտ սուքեց։